Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի կառավարություն, հարցս ուղղում եմ փոխվարչապետ պարոն Մայր Գրիգորյանին։ Պարոն Գրիգորյան, մենք վերջին տարիներին հատկապես համոզվեցինք, որ ինչքան մեծ նշանակություն ունի Հայաստանի ավիացիոն ռեսուրսների զարգացումը, կարողությունների ավելացումը, մասնավորապես կարգո ավիացիայի ստեղծումը, եւ դա մասնավորապես սուր երևաց COVID-ի ժամանակ, պատերազմի ժամանակ։ Ուզում եմ իմանալ այս ուղղությամբ ինչ միջոցներ են ձեռնարկվում և ինչ հեռանկարներ կան, մասնավորապես կարգ ավիացիա բեռնափոխադրումներ իրականացնող ավիացիոն մեր ռեսուրսները ավելացնելու ուղղությամբ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Խաչատրյան, իրոք հարցը ռազմավարական նշանակություն ունի և մասնավորապես հաշվի առնելով, որ որքան որ ես գիտեմ, կարգո տերմինալը նույնիսկ բավարար ծանրաբեռնված չի, այսինքն մենք կարգո տերմինալի ավելի մեծ ռեսուրս ունենք, քան այս պահին օգտագործում ենք։ Միևնույն ժամանակ դա բավականին բարդ բիզնես է, որովհետև ըստ էության կարգո փոխադրումների պարագայում ինքնաթիռը ուղղակի ժամավել պետք է գետնին չմնա, հակառակ դեպքում շատ թանկ է ստացվում ինքնարժեք այդ փոխադրման, բայց ինչևէ, այն հարցադրում, ձեր հարցադրումը ճիշտ է, մեզ դա պետք է ամեն դեպքում, մեզ դա պետք է ամեն դեպքում, և հայցակարգային մակարդակով ադեռևս հարցը քննարկվում, ասել, որ կոնկրետ մոդելավորված ձև ունենք, թե ոնց դա կարելի է կազմակերպել, ոչ, բայց ցանկացած հնարավոր խթան պետության կողմից, որը կնպաստի, որպեսզի մասնավոր հատվածը կարգո փոխադրումներ, կարգո ավիափոխադրումներ իրականացնի, ես վստահ եմ, որ մենք կխթանենք։ Շնորհակալություն։